Արդիրուսյան Սեդա 49 նատիվնա մարտի 25-ին եմ ծնվել։ Որտեղ եք ծնվել? Ստեփանակերտում, մեջտեղից։ Իսկ ձեր ծնողները, հարազատները նախնին մի մայրոն է, մայրս էլ են քաղաքից, 15 տարեկանից գյուղից եկավ անդեղ։ Հիշում եք սեպտեմբերի 19-ին ինչպես իմացաք, որ Ադրբեջանը հարձակում է սկսել։ Դե հարձակում սկսել են սամալյոտով, ինչով, երային տամլի ինչ մանամ։ Մուքը բակոնից նստած սաղ քչերը։ Նստած սպասում էին, թե տեսնակ վաղը ինչ պիտի լինի։ Վաղը առավոտը նորից էլ սկսեցին, հետո տեսանք վեր ժողովուրդ արդեն դուշինք են մտածում։ Ապաստարաններում եք մնաց։ Չէ, ես տանում էլա, չէ։ Ներտանում էլա։ Իսկ կարող եք ասել այդ մի քանի օրը, որ սպասում էիք Արցախից դուրս գալուն, ո՞նց է անցել։ Մեզ համար շատ վատ։ Տվում է, շատ վատ։ Հիմա ես իմ տղաս ընտանիքն էլ չեմ գիտում, որտեղ է հիմա։ Ղարաբաղը համարնալա չեն կարողացա զանգենք, չգիտեմ որտեղ, նոր պիտի տեսնենք որտեղ։ Դուրս գալուց ինչպես է անցել ճանապարհը Արցախ։ Երեք օր համարյա պենենք եկա, ճանապարհ ենք եկա։ Ես մետր քինոմանք 5 ժամ սպասում, ես մետր քինոմանք 5 ժամ սպասում, տացում։ Գիտեմ, թե ինձ շատ դժվար ենք եկա, շատ, շատ։ Ադրբեջանը հայտարել է, որ արցախցիները իրենց կամքով են դուրս եկել Արցախից և կարող են ապրել Ադրբեջանի դրոշի տակ, համաձայն է։ Մեզ հետ ով ուզում ա մնա, ով ուզում ա դուրս գա։ Դե ո՞վ դուրսին եկա, ո՞վ ուզում մնա իրեն։ Են ախրը ծնողներն ասում 20 տարեկան տղաս, ախպերս ես մեկը, ին մեկը զոհվել են, ո՞նց ապրեմ տհասնետ, իմ երկու թորնս էլ եմ վիրավորվալ, կրես ես վեր չկրվում, բրերոն ստեղ եմ, որ ժոսաղ ծերքերսը հենց լող վիրավորայել է։ Դե գիտա, մեկը ասա լող էլ ասան վեր, դուս չկիլան, բայց ես վեր չկրակուրսները համար լող դուրս եք։ Դե եթե մին կուչր փոքր շատ չեմ ուզում, ես շատ լավ չեմ ուզում, ես դրություն եմ նմնում ժողովրդին, մի կուչր դուր տուն տան լիրի, արը մի կրվաթի վրան կքնեն իմ տղեքսին, ինչ այն ունեմ։ Դե ես ատասոր ախր էլի ես դրություն եմ նմանում, որ բոլորի նախարը կայլ չէ մի նորում տուն տան։ Հա, դե վար ձովել ենք հան փողուն ասում, ես 100 մանիտ թոշակ եմ ստանում, ես տա ոնց տամ տրանից, ինչքան տամ անջախին գիտամ, 200, 150, 300, ես կայլ չմ գիտամ, ոչ չմ անում, ես ասակում ուսով այնձ գործը վերցնելու, 40 տարի խոհարար եմ գործերը, 20-ը բանակում, մնացածն եմ ունեց։ Դուք հիմա այս վրանում եք գիշերում, հա, քանի օր է արդեն։ Ես ամին 3-4 օրը տղեկս Մինգելյուրյան ինգերս տաղանք ունեմ, ես էլ չնամ հանեպենով, խաղաքապետ ասալակը կյաստաղ կշերը կմնաս տստաղ կինչքան, կինամ ձիվանի իրանդաղ պա, ամաչում էլ մարդիկ դա նստատ ախարը համասլանը տղջոնել ունչ են ենգեմ աստաղ կանում։ Հայաստանում եք ուզում մնալ։ Որտեղ ուզում են տան, թե մի փոքր տուն տան ծավալ տան են։ Մի փոքր դուտը կմնա, բա որտեղ կինա, ինձ Ռուսաստան գնալու տղսկիցով չի, ինձ ոչ մի բարեկամ չունեմ, ասեն քուր չունեմ, եղբայր չունեմ, գիտամ հեր չունեմ, մեր ոչ մի բան, մոր քուր չունեմ, հոր քուր, մինա կեսում է դիրեկ տղա։ Հանդետի է։ Քանի հոգով եք Արցախից դուրս եկել ձեր ընտանիքը։ Երկու թոռնսա, երկու տղաս, մեկ էլ ես։ Իսկ հիմա որտեղ են թորները։ Թորները ճիշտ ասած, այսքան ժամանակ ամանը եկա, տուն չեն ճարը, էս նոյը կա, էս նոյը, անը երկու հոգու մի կրվաթի վեր են պարկում են, դե ես կյամ իրենց կշտին ոտ սկենամ, իրեք հոգի էլ մոգում։ Դե ասել է։ Ոնց եք պատկերացնում ձեր հետագա կյանքը, ոնց եք ապրելու։ Ոնց եք ապրելու։ Ես լավ բան չեմ ուզում, չգիտեմ, ինչ ասեմ։ Ինչ ասեմ։ Լավ բան չկա, մենակ ոչ թե ես ազգովոտ, ինչ ասեմ, բայլ յուրանց արմարին գիտամ ինչ որ մի բան ունեմ, բարի կամ Ռուսաստանին ոչ մի բան չունեմ։ Ես ու հու ես։ Այդ իրեք տղան իմ թորներս, իմ ծորներս, մեզ ծորնուս 7 տարեկան արդեն, ուրիշ ոչ մի բան չունեմ։ Ես սովածել լինամ, եվ թե ինձ արել եմ։ Ինչ-որ բան կարացել եք Արցախից ձեզ հետ բերել։ Չէ, մարդամիշ ենք վերցրել, էտա։ Մոծ մաշին չլա, փոքր մաշին այլ, ասկետ էլ չգրեց ատղավորին։
երկու ձեր քշերում վերալիտը, ոչ մուտան, ուտելու էլ չու պերել, տեղ չէ, սկի տուն ինչ այլա որ բերենք, մագազին մի ինչ այլա, եսա քանի ամիսա, եմ բրինձել հանդենցի պունենք, ուտում յող չկա, ձետ չկա, պեսող չկա, կաղցրճայցին խամում, բաներ չկա, ձել չկա, ոչ մի բալի, կան տետ չկա, ոչ մի խոսկ, ոչ մի բալ չկա, մագազին, դետենցին կապանցալ տա։